Առաջարկի ոչ գնային դետերմինանտներից է տեխնոլոգիական առաջադիմությունը, որը թույլ է տալիս նվազեցնել միևնույն ծավալի ապրանքի արտադրության համար պահանջվող ռեսուրսների քանակը։ Այս հասկացությունը իր մեջ ներառում է ամեն ինչ, սկսած տեխնոլոգիական նոր հայտնագործություններից եւ լավագույն տեխնոլոգիաների կիրառումից, ավարտած աշխատանքային գործունեության վերադասավորումով։ Օրինակ, կարող է հանդիսանալ վիտամինների արտադրությունը բիոտեխնոլոգիական ճանապարհով, որը հնարավորություն է տալիս ավելի քիչ ռեսուրսների կիրառմամբ արտադրել ավելի մեծ քանակությամբ վիտամիններ։ Տեխնոլոգիական առաջադիմությունը հնարավորություն է տալիս մեծացնել առաջարկը եւ այսպիսով առաջարկի կորը տեղաշարժվում է դեպի աճ։